Քաղաքացին ունի սեփական հող, սահմանները ճշտված, գլխավոր հատակագիծ կա թողարկված, գլխավոր հատակագծի հիմքով նաև կատարված է իրավունքի պետական գրանցում։ Ինչպես տեսնում ենք, հարևանությամբ կատարվում է շինարարություն, շինարարությունը չունի քաղաքաշինական փաստաթղթեր, այսինքն չի դիմել, չի ստացել քաղաքաշինական փաստաթղթեր, որի հիմքով կկատարի շինարարություն։ Ասեմ ավելին, նույնիսկ հողամասը իրեն սեփականության իրավունքով չի պատկանում։ Հողամասը զավթել է, վրան կատարում համայնքի սեփականությունը, քաղաքացու մասին խոսել չենք կարող, որովհետև սա համայնքային սեփականություն հանդիսացող հողամաս է։ Զավթել է հողամասը, վրան կատարում է ինքնակամ շինություն։ Իհարկե, մեր ահազանգից հետո Երևան համայնքը կատարել է որոշակի վարչարարություն, այն է տուգանել է անձին 400 000 դրամով։ Եթե մենք խոսում ենք 400 000 տուգանքի մասին, ապա դա խոսում է այն մասին, որ շինարարությունը կատարվում է համայնքային սեփականություն հանդիսացող հողամասի վրա, որովհետև եթե դու շինարարությունը կատարում ես քո սեփականության իրավունքով պատկանող հողամասի վրա, այս դեպքում քո տուգանքի չափը 200 000 դրամ է։ Լավ, խոսենք բուն, ինչ խնդիր ունենք մենք այսօր։ Կատարում է շինարարություն իսեր Աստծո։ Այստեղ մենք տեսնում ենք շինարարական աղբ։ Եթե լիներ քաղաքաշինական փաստաթղթերի արդյունքում, մեր ամբողջ հողամասը չէր լցված այն շինարարական աղբով ու մեծ բեկորային քարերով։ Մենք այս պահին չգիտենք ում ենք դիմելու կամ ինչ միջոցներով ենք այս բեկորային քարերը կամ շինարարական աղբը հեռացնելու։ Մտել են արդեն մեր հողամաս, այսինքն սահմանները վերացրել են, զավթել են արդեն ուրիշին սեփականության իրավունքով պատկանող հողամաս։ Որքան է կազմում այդ հողամասը։ Ես այս պահին համադրման փաստը չունեմ, բայց բավականին մեծ կտոր է։ Տեսնում ենք, այս պատից մինչև այսպես ավարտվում է։ Չեմ կարող ասել, բայց մոտավորապես ինքը հողամասը 820 քառակուսի է, եթե այսպես նայենք, մոտ մի 120 քառակուսի զավթում ունենք այս պահի դրությամբ։ Եվ ամենամեծ խնդիրը, որ տակը ունենք հարևան։ Հարևանը տարիներ շարունակ որպես ճանապարհ այս ներքևով եկել է, եւ այս ինքնակամը, որ կառուցված է, այդեղով դուրս է եկել։ Ուրեմն չեմ իմանում ինչ պայմանավորվածությամբ կամ ինչ ներքին, չգիտեմ, զրույցների կամ բանակցությունների արդյունքում եկել են նրան, որ հարևանի ճանապարհը փակելով իրենք իրենց այս ինքնակամ շինությունը կառուցել են, լավ հասկանալով, որ ի վերջո հարևանը ունի այդ սերվիտուտի իրավունքը, երբ էլ դիմի ունենալու է ճանապարհ դեպի փողոց, 11-րդ փողոց, կամ Սոնայի, այսինքն Սոնա Սարգսյանի ին վստահորդի, կամ իրենց հաշվին, դե իրենք այնպես են փակել, որ այդ հնարավորությունը չստեղծեն։ Հիմա ամենակարևոր խնդիրներից հարևանի ճանապարհն է փակված, իսկ ճանապարհի հարցը, եթե չլուծվի, հետագայում հարևանը հայց է տանելու սերվիտուտով, ուզելու է ճանապարհ կամ Սոնայից, կամ կողքի հարևանից։ Հիմա ես խոսեմ բուն վարչարարությունից, ինչն է խնդիրը։ Հիմա մենք դիմումները գրում ենք, ողոքները գրում ենք, ահա զանգում ենք Երևան համայն քաղաքաշինության տեսչական մարմին, այսինքն այն բոլոր մարմինները, որոնք իրավասու են, որոնք պետք է եւ կարող են կասեցնել շարունակվող շինարարությունը, գրված է։ Բայց ինչ ենք տեսնում, օրենքը ասում է՝ դու գնացիր, փաստեցիր, որ կատարվում է շինարարություն, հողազավթում, տուգանքը կազմեցիր, արձանագրեցիր, գալիս ես, գնում ես երկրորդ անգամ, տուգանքի չափն է մեծանում։ Սակայն արգելող որպես այդպեսին, որպեսի գան եւ արգելեն կատարվող շինարարությունը, մինչեւ տեղում կհասկանանք, թե տակի հարևանը որտեղից է իր ճանապարհը տեսնում եւ որտեղ է տալու եւ ով կամ ինչ միջոցներով է ճանապարհը իրեն տրամադրելու, որպեսի հասկանանք տիկնոջ հողամասը, Սոնայի հողամասը ինչքանով է զավթված եւ իրանք արդեն այս շինարական աշխատանքների արդյունքում արդյոք այս, որ ինչպես տեսնում ենք, հիմնային հողաշինարական աշխատանքներ են կատարվել, այսինքն փորվել է կատլավան, որից հետո արդեն հիմք է լցված, թե ինչքանով կարող են հետ գնալ եւ արդյոք կգնան։ Բայց ինչ ունենք, մարդը, որը կատարում է ինքնակամ շինությունը, ընդհանրապես չի երևում, չկա, կարծես թե այդպես էլ պետք է լիներ, ես պետք է գայ։ Մենք գիտենք Հայկ Պողոսյան, բայց լուրեր են պատտվում, որ Սուքյասյանների ընտանիքի հետ ինչ-որ կապված անձ է, որդիներից մեկը, այդպես ասում են, չգիտենք հստակ։ Այո, այո, իրենց ընտանիքին պատկանող շինարարությունը այստեղ կատարվում, բայց որևէ մեկը չի գալիս, լավ, ընդհանրենք վարչական մարմինի վարչարարությունը անում է ահագին թափթփված, բայց մարդը, անձը, դու եկել ես, այսպես դրել ես, շինարարությունը կատարում ես, երկու հոգի պահելով բանի մեջ, իա, փաստաբան են վարձում, դիմել ենք ոստիկանություն եւ այլն, այսինքն իրենք ունեն իրենց լծակները պահելու, մենք ունենք մի հատ օրինական հատված, իսկ այդ օրինական հատված
կապված է օրենք դրական կարգավորումը կամ տեղեր որ իրանք այսպես կարան էս փոքրիկ էս ինչա կոչվում էս շորը կապեն մի պա սարքեն հա պաստառը փակցնեն մի պա սկսեն իրեն շնորհական աշխատանքներ ինչ որ մեկը գա դե ես տեղյակ չեմ տես տեղյակ չեմ ես տես մենք բազմաթիվ անգամ բարձացել ենք խնդրել ենք լավ ով է կառուցապատողը լավ ինքը ո՞նց է տեսնում էս անձի հողամասը ո՞նց են հետ տալու տեսեք սահմանները ամբողջը լցված բիտոնյա այսինքն մեզ մենք դատարաններում մի քանի տարի պետք է այսպես պտտվենք շինարարությունը շարունակվում է եւ արդեն իրանք երկրորդ քայլ են անում կդիմեն երևի օրինականացման արդեն դե վեճը կա բնականաբար եթե համադրում կա արդեն իրավունքի պետական գրանցման հողի հետ բնականաբար դա չի լինի բնականաբար դա չի գալա գնա օրինականացման կամ գրանցման Խնդիրը նա է, մենք չենք ասում, դու ինչու ես կատարում շինարարություն։ Համայնքի խնդիրն է, համայնքը կգա, իր վարչարարությունը կանի, իր ուղղանկի չափերը կսահմանի։ Հարցը նա է, որ անձի հողամասը ազատ են ավելորդ սահմանազատումներից, մաքրեն քարերից, շինարարական աղբից եւ ապահովեն տակի հարևանի ճանապարհը։ Մնացածը մեզ հետաքրքիր չի, համայնքի խնդիրն է, թե համայնքի հետ խնդիրը ո՞նց կկարգավորի։ Հիմա համայնքի հետ մեր բանակցությունները կամ մեր դիմումները, բողոքներն ուղղված են նրան, որ այս պահին շինարարությունը կասեցվի, արգելվի, որ ավելի հիմնային պատեր, պարիսներ, հողաշինարարական աշխատանքներ չունենանք, որովհետեւ եթե իրանք օրինական ճանապարհով գնային, բնականաբար իրանք շին թույլտվություն չեր տրամադրվի ուրիշի հողի հաշվին։ Իրենց համար արդեն երրորդ անձանց իրավունքների խախտման բեռը կկրեին իրենք, դա քաղաքաշինության բնագավառում մասին օրենքով է կարգավորված։ Եթե անձին տրամադրվում է շինարարական թույլտվություն, նախագիծ, որով նա պետք է կատարի շինարարությունը, այնտեղ նաև նախատեսվում է, որ կառուցապատողը անձամբ ինքն է կրում երրորդ անձանց իրավունքների խախտումը։ Իսկ ստեղ երրորդ անձ մեր համար տակի հարևանն է, արդեն թե ճանապարհը ոնց կտրամադրեր, սա իր խնդիրն էր։ Այսպես խնդիրների շարք, անգործության շարք, իրավունքների խախտում, որի ելքը պետք է կասեցներ։ Ես չեմ կարող այդպիսի անպակ գորգոր հայտարարություններ անել եւ ասել ունի, բայց կարծում եմ Երևան համայնքը կարող է ավելի ուժեղ գործիքակազմ ունի եւ ի վերջո իշխանական լիազորություններով լիազորված պետական մարմինա, կառույցը կարող է այս անօրինականությունը կասեցնել որոշակի ժամանակ հասկանալ, շտկել եւ աստված իրենց է թող կառուցեն իրենց ինքնակամ կառույցը, կդիմեն օրինականացման, դա էլ է իրանց իրավունքը, օրենքը թույլ է տալիս նաեւ ինքնակամ կառույցի օրինականացում, սահմանափակում չկա։ Մենք այստեղ չենք ասում չպետք է անեին կամ ինչու արեցին, սա մեզ չի վերաբերվում։ Պետք է անեին, համայնքը թող մտածի, թե ինչի են անում, ուր են հասնելու։ Այստեղ խնդիրը նա է, որ իրավունքներա ոտնահարվում, որոնց վերականգնման խնդիրը դա շատ լուրջ է եւ գրեթե անհեռանկար։ Սա է հարցը ընդամենը։ Թե չէ, մենք ունենք կառավարության 912-ն որոշում, որը թույլ է տալիս նաեւ ինքնակամ կառույցի օրինականացման կարգ։ Միգուցե այդ կարգով գնում եւ օրինականացման իսեր աստո իրենց սարքած իրենց։ Սակայն խնդիրը այստեղ նա է, որ այս իրավախախտումները կառուցապատողը պարտավոր է վերասել համայնքի օգնությամբ։ Իսկ համայնքը այս պահին լուր, այո, ջայլամի քաղաքականությամբ միատեկանք տեսանք, դե չէ, տեսեք Ես իրեն ահազանգում են, ասում են, դե գնացինք չէր կատարվում շինարարություն։ Դուրս է գալիս, որ մենք էլ մի հատ այնտեղ փոքրիկ կառույց պետք է դնենք, նստենք մեջը ու սենց հետևենք, հենց մինչ որ բան շարժվի, զանգենք իրենք, իրեն կես ժամից կհասնեն, միգուցե նաև կապի մեջ են, որովհետև մինչև ես դիքը բարձանում եմ, իրանք այնտեղ անջատում են։ Դուք հող չունեք սեփական, ախր ձեր հողը զարթած է։ Այս պատասխանը ո՞րն է, անպայման Հայաստան։ Դուք հող չունեք։ Ներքևը, ներքևը։ Հարգելի՛ս, ես հարց եմ տալի։ Իրեք հարցի պատասխան։ Ես ձեր հարցերին չեմ ուզում պատասխանում։ Լսեք, մենք չունենք, դուք ունեք։ Այո, ունենք։ Մենք սեփականություն ունենք, վկայական օբան։ Քաղաքապետարանից եկան, թաղապետարանից եկան, ոստիկանությունը եկան։ Ես չի ինչ են ուղանելու, որ ուղանել են, այդ հարցերով գնացեք, ո՞նց պատասխանեն ձեզ։ Ձեզ ոստիկաններն եկան, ոստիկաների հարցերին կպատասխանեն։ Դու հիմա եկել եք մեզնից, ինչ հարց եք ուզում, գնացեք, ումը որ ուղարկել եք, ոստիկաններին ուղարկել եք, իրանք էլ հարցում։